Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Վանաձորում հանրահավաքի ժամանակ հայտարարել է, որ ազգային անվտանգության ծառայությունը վաղը հանցագործության մասին հաղորդում կներկայացնի քննչական կոմիտե, Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակի երկրորդ համար Անդրանիկ Թևանյանի դեմ հայրենիքի դավաճանության մեղադրանքով քրեական գործ հարուցելու ակնկալիքով։ Վերբալ ու գործնական ճնշումներ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի փոխնախարար Միխայիլ Գալուզինը հայտարարել է, թե Մոսկվայում չեն կարող ընդունել այն քաղաքականությունը, որը վարում է Հայաստանի ղեկավարությունը, այն է պահպանել անդամակցությունը Եվրասիական տնտեսական միությանը, քանի դեռ այսպես ասած չի անցել Եվրոպական միության անդամակցությանը։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը արձագանքել է The Insider-ի հրապարակմանը, նշելով նպատակն է ահաբեկել հայ հասարակությանը ընտրությունների նախօրյակին։ 2 ամսով կալանավորվել է Արթուր Օսիպյանը, ըստ քննչական կոմիտեի Օսիպյանը մարտի 22-ին Facebook-ի իր էջում վարչապետի հասցեին բռնություն գործադրելու հրապարակային կոչեր է արել, իսկ մայիսի 18-ին Օսիպյանը իմանալով Արաբկիրու Նիկոլ Փաշինյանի եւ քաղաքացիական պայմանագրի նախընտրական քարոզարշավի մասին գնահատել եւ խոչընդոտել է քարոզչության ընթացքը։ Բարև ձեզ, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Սիրանուշ Պապյանն եմ, այսօր մայիսի 21-ն է, 5 շաբթի, ուղիղ եթերում քննարկում ենք անցնող ժամերի կարևորագույն իրադարձությունները։ Նախընտրական կրքերն ավելի են թեժանում։ 3 Նիկոլ Փաշինյանը Վանաձորում հավաքի ժամանակ նորից անդրադարձել է ժողովրդից գողացածը ժողովրդին վերադարձնելուն։ Մենք ժողովրդին ենք վերադարձրել Հայաստանի էլեկտրական ցանցերը, որը կոպեկներով սեփականաշնորհել էր կալուգացի օլիգարխը, նշել է վարչապետը։ Եվ հիմա ենք պարզում, որ կալուգացի օլիգարխը մեր մանկապարտեզների, զորամասերի, քաղաքացիների պետական հիմնարկների վրա հոսանքի ավել փողա գրել եւ գրպանել եւ այդ մարդիկ դեռ խոսում են այդ ձայ մարդկանց ձայնը մենք պետքա կտրացնենք Հայաստանից եւ դրա համար կա կոնկրետ օր ու ժամ 2026 թվականի հունիսի 7-ը մենք ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանի տունը Միացյալ Նահանգներում, տեսեք մեր ձեռքերը ինչքան երկար են, Միացյալ Նահանգներում հասել ենք նրան, որ ապօրինի ձեռք բերված տունը վաճառվի եւ գումարի 70%-ը հիմա փոխանցվում է Հայաստանի պետական բյուջե։ Մենք Գուլոյան, Ծառուկյան կլանի գործերով ենք զբաղվել եւ ընդամենը օրեր առաջ Կարապետ Գուլոյանի տունը առանձնատունը դարձել է պետական սեփականություն, դա այլևս նրանցը չէ, ժողովուրդ, դա այլևս ձերն է, ձեր բոլորին է։ Մի հատ էլ ԲԿ ղեկավարն ասում է, հա ինչ բան է, չգիտեմ, մի զալա 2 սպալնա։ Այդ առանձնատան շուկայական գինը 2.5 միլիոն դոլար է, 2.5 միլիոն դոլար, բայց դա այլևս իրանցը չի, դա այլևս ձերն է, ժողովուրդ ձերն է, եւ շատ շուտով պետական կլինի նաեւ որպես ապօրինի գույք կվերադարձվի Արարատի ցեմենտի գործարանը որպես Գուլոյան Ծառուկյան կլանի կողմից գողացված գույք։ Եվ այսօր ինչ-որ ակտիվացել է ԲԿ ղեկավարը, ինչ-որ անվտանգությունից, իրանից մեծ բաներ է խոսում, անվտանգությունից է խոսում, սահմանից է խոսում, տարածքային, ես հստակ ուզում եմ ասեմ, որ դուք այդ բոլոր ընտանիքները, այդ պատերազմի եռագլուխ կուսակցությունը, ներառյալ Ծառուկյան, մյուս, դուք սահմանին մի կրակոց չեք արել, բայց դուք տասնյակ կրակոցներ եք արել Աբովյանում, Առինջում, Երևանում, Հանրապետության տարբեր բնակավայրերում, եւ հիմա քո ընտանիքի անդամը փախած է, որովհետև ինքը պիտի դատվի Հայաստանի Հանրապետության մեջ կրակելու համար։ Ես ձեր բոլոր կրակող ձեռքերը կտրել եմ եւ մինչեւ վերջ կտրելու եմ, իմացեք։
Նա նորից պնդել է եռագլուխ մաֆիային ծնկի են բերելու Հայաստանի Հանրապետությունում։ Փաշինյանը անդրադարձել է Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակում երկրորդ համարը զբաղեցնող Անդրանիկ Թևանյանին, նշել, որ վաղը ազգային ԱԱԾ-ն սահմանված կարգով հանցագործության մասին հաղորդում կուղարկի քննչական կոմիտե, ակնկալելով, որ Թևանյանի դեմ քրեական գործ հարուցվի հայրենիքի դավաճանության հոդվածով։ Եվ այս լրտեսական ցանցը մենք ի վերջո վերջնական եւ ամբողջական արմատախիլ ենք անելու Հայաստանի Հանրապետությունից։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռը մարտի 1-ի գործով պետք է ի վերջո կատարածվի։ Ռոբերտ Քոչարյանը մարտի 1-ի գործով պետքա երկար տարիներով բանտ նստի, երկար տարիներով պետք է բանտ նստի։ Սամվել Կարապետյանը որպես փողեր լվացող, որպես մանկապարտեզից հոսանքի փողեր գողացող պետքա երկար տարիներ բանտ նստի Հայաստանի Հանրապետությունում։ Ես ասում եմ, նրանք հիմա այդ շուտ է ասում է դուք Հայաստանից փախչելու մասին երազելու եք, բայց չեք ունենալու այդ հնարավորությունը։ Հիմա իրանք այսօրվանից էլ չեն էլ երազելու, որովհետև հասկացել են, որ finita la commedia, սա իտալերենից թարգմանաբար նշանակում է կատակերգությունը ավարտված է, տիկնակ եւ պարոնայք։ Ինքը Անդրանիկ Թևանյանը Facebook-յան լայվի միջոցով անդրադարձել է Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին։ Բարի երեկո հարգելի հայրենակիցներ, քիչ առաջ տեղեկացա, որ Վանաձորում ելույթ ունենալով հանրահավաքի հավաքված ժողովրդի առաջ Նիկոլ Փաշինյանը ինձ մեղադրել է պետական դավաճանության մեջ։ Պատկերացնում եք Թուրքիայի ու Ադրբեջանի շահերին ծառայող եւ պետական դավաճանությամբ Արցախը հանձնած, Հայաստանի տարածքները հանձնած Նիկոլ Փաշինյանը ինձ մեղադրում է պետական դավաճանության մեջ։ Սա խոսում է մեկ բանի մասին, որ հաճախորդը հուզված է, նյարդայնացած է, հաճախորդը փրփուրներից է կախվում։ Ինքը մտածում է, որ ռեպրեսիաների դիմելով եւ հանրահավաքի հարթակից հրահանգներ տալով կարողանալու է վերարտադրվել։ Ես պետք է ասեմ, որ իր կոկորդին է կանգնելու այս ապօրինությունը, փաստացի ինքը հրահանգներ է իջեցնում իրավապահ կոչված համակարգին եւ ցուցումներ է տալիս, թե ում պետք է կալանավորեն, իսկ ում ոչ, ում դեմ գործ հարուցեն, իսկ ում դեմ ոչ, եւ այս ամենը տեղի է ունենում ուղիղ եթերի ռեժիմով։ Ուրեմն Նիկոլ Փաշինյան ուշադիր լսի։ Դու թուրքի կոշիկները լիզող, թուրքի պահած իշխանության բարագլուխ ես, դու Ադրբեջանի շահերին ես ծառայում, դու Ալիևին խոստացել ես ադրբեջանցիների բնակեցում Հայաստանում, սահմանադրության փոփոխություն, ցեղասպանության ուրացում, եւ դու խոստացել ես, որ տարածքներ ես զիջելու, եթե իրենք օգնեն քեզ վերարտադրվել, ու այդ մասին արդեն անոնսել ես արել։ Ուրեմն իմացի Նիկոլ Փաշինյան, դու պետական դավաճան ես ու Սահակաշվիլի օրվան երնեք ես տալու։ Դու հայ ժողովրդի պատմության ամենախայտառակագույն դեմքերից մեկն ես, ու քո այդ ճղրտոցները, ծվծվոցները, կերկերուն ձայնով այդ ելույթները քեզ չեն փրկելու։ Հայ ժողովուրդը արդեն գիտի թե դու ով ես, գիտի թե ով է պետական դավաճանը իդեմս քեզ, եւ գիտի թե ով եմ ես եւ ովքեր են մյուս ընդդիմադիր գործիչները։ Մյուս քաղաքական ուժերը եւս շարունակում են իրենց քարոզարշավը։ Հանուն Հանրապետության կուսակցությունը 3 սպիտակում էր իրականացնում քարոզարշավը։ Ճանապարհին կուսակցության նախագահը եւ փոխնախագահը քննարկել են Ռուսաստանի Դաշնության նախագահի աշխատակազմի տրամադրության տակ հայտնված փաստաթղթերի բացահայտումից, որը լրջագույն սպառնալիք է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը։ Ռուսաստանը ամենաբարձր մակարդակով Ռուսաստանի նախագահի աշխատակազմում Կիրիենկոն անձնապես համակարգում է Հայաստանի նկատմամբ այս հարձակումները։ Դրան հաջորդում են այդ դիմակավորված
ուրեմն անձանց մասնակցության պետ տեսաուղերձը, որը եւս կարծում եմ արձագանքի կարիք ուներ եւ մեր կուսակցությունը արձագանքեց եւ մենք կոչ արեցինք, որ մյուս բոլոր այս ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերը եւս դատապարտեն որևէ բռնության կամ ահաբեկչության փորձ այս ուրեմն ընտրական գործընթացը հնարավորինս խաղաղ եւ կայուն անցկացնելու համար ես չեմ տեսել ճիշտ ասած որևէ քաղաքական ուժի կողմից դատապարտում ու սա շատ հատկանշական է այդ թվում նաև այսպես կոչված դեմոկրատական ուժերը ուրեմն չգիտեմ ինչով են զբաղված, բայց ուրեմն հայտարարություն չեմ տեսել։ Երրորդ նախորդին ուրեմն The Insider բարբերականը, որը շատ լուրջ բարբերական է եւ որը համագործակցում է Եվրամիության հատուկ ծառայությունների, այսպես եւ պետական մարմինների հետ, որոնք տիրապետում են շատ կարևոր տեղեկությունների, ըստ էության մի կարևոր բացահայտում արեց կամ ուշագրավ մի շարք բացահայտումներ, որոնք ուղղակի շոշափում են մեր պետության շատ կարևոր շերտեր եւ որոնք ընդհանրապես այս գործընթացի, այս ընտրական գործընթացի վրա կարող են էական ազդեցություն ունենալ եւ դրանք չեն կարող, մենք ուղղակի չենք կարող անարձագանք թողնել ըստ էության ընդդիմության, այսպես կոչված ընդդիմության երկու կարկառունների ռուսական հատուկ ծառայությունների ուրեմն բազայում գրանցված լինելու փաստն է, որին համարժեք հերքում չի տրվել ոչ մեկի, ոչ մյուսի կողմից եւ սա եւս պիտի դառնա այս ընտրական գործընթացում մասնակից քաղաքական դերակատարների բարեվարկությունը կրկնակի ստուգման ենթարկելու ուրեմն մի հատ շատ կարևոր հանձնառություն, որ պիտի կենտրոնական ընտրական հանձնաժողովը ստանձնի եւ դրան պիտի հետևեն գործողություններ, իրավական հետևանք, քաղաքական գնահատական եւ այս ամբողջը պետքա որոշակի կերպով նաեւ ազդի ընտրություններին այս քաղաքական ուժերին թույլ տալ չտալու կամ կոնկրետ դերակատարներին թույլ տալ չտալու մասնակցությունը նրանց ընդհանրապես հնարավոր դարձնել չդարձնելու հարցը պիտի քննարկման առարկա դառնա։ Կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանն էլ նշել է, որ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատունը դիվերսիոն գործակալական որջ է եւ ռումբ Հայաստանի տակ։ Այնտեղ նշվում են անուններ, հունիսի 3-ին այնտեղ բանկետ է սպասվում Հայաստանում Ռուսաստանի իբր առևտրային ներկայացուցիչ Հոբելյանը, որին տարբեր շրջանակներից մարդիկ են հրավիրված, այդ թվում նաև Հայաստանի ներսից, պարզային շրջանակներ, նա ուղղակի առևտրի հետ կապ չունեցող մարդը, նա գող է եւ հատուկ ծառայությունների ներկայացուցիչ, այսինքն տիպիկ պուտինյան գվարդիայի, պուտինյան այդ չեկիստական կլեպտոկրատիայի դասական ներկայացուցիչ, շատ հիերարխիայի կարևոր օղակ գործուղված Հայաստան։ Բացահայտվում է նաև Դոմ Մոսկվիդերի դերը, այդ ռուսկի դոմերի դերը, Ռոսատրուդնիչեստվոյի դերը, որ ամբողջությամբ ներծծված են ռուսական հատուկ ծառայություններով եւ հենց իրենց կառույցն են, իրենց օպերացիաներն են իրականացնում Հայաստանի ներսում, որում ուղիղ տեքստով էլ նշվում է, որ թիրախավորվում է երիտասարդությունը։
Բոլորին դեմ եմ կուսակցության անդամները ռեկորդային թվով ինքնաբացարկներ են ներկայացրել ցուցակի 87 տեխնացուներից 50-ը ինքնաբացարկ է հայտնել է կուսակցության վարչապետի տեխնացու Նինա Կարապետյանցը։ Մենք նախապատրաստվում էինք այս փուլին, որովհետև մեր նպատակը իշխանության գալը չէ, այլ ազգային ժողովում ներկայացված լինելը կարող է ավելի շատ մարդիկ դուրս գան, ընթացքում էլի մարդիկ դուրս կգան։ Ինքնաբացարկ են հայտնել վերջին համարները, ասել է Նինա Կարապետյանցը։ Հիշեցնենք, որ հունիսի 7-ի ընտրություններին մասնակցում է 19 քաղաքական ուժ, 2 դաշինք եւ 17 կուսակցություն։ Առաջինի տաղավարում զրուցելու եմ Գերագույն խորհրդի նախկին падգամավոր Հանրապետության կուսակցության ազգային ժողովի падգամավորի տեխնացու Ազատ Արշակյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Արշակյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Քարոզարշավային այս օրերին ժամանակ գտնելու եւ ուրեմն մեր հրավերը չմերժելու համար, ինչպես տեսնում եք, կրկերը բավականին թեժ են այս փուլում եւ ուզում եմ անդրադառնանք 3 վարչապետի հայտարարություններին առաջին կեսում շատ հանկարծակի նա հայտարարեց Արարատ ցեմենտի գործարանի ուրեմն փաստորեն պետությանը վերադարձնելու գործընթացի մասին, ասաց որ այդ աշխատակիցները արդեն ուրեմն պետության աշխատակիցներն են, ըստ էության Ծառուկյան, Գոլոյան, ուրեմն այս ուրեմն երկուսի կամ ընդհանրապես Ծառուկյանի դեմ շատերը ուրեմն գործողություններ են սա գնահատում եւ հետո օրվա վերջում արդեն Վանաձորում մեծ հավաք էր եւ հավաքի ժամանակ նորից ուրեմն պետական դավաճանությանն անդրադարձավ եւ անդրադարձավ Բարգավաճ Հայաստան կուսակցության երկրորդ համարին Անդրանիկ Թևանյանին, նրան նաեւ նշելով որ այսօր նրա հետևից կգան ինչ է տեղի ունենում դուք առհասարակ ինչպես եք այս գործընթացը գնահատում որովհետև նա մի կողմից հայտարարում է որ այս ընտրություններով եռագլուխ հրեշը հսկան տարբեր ձևակերպումներ են տրվում եռագլուխ այս քաղաքական ուժը չպետք է շանս ունենա խորհրդարանում հայտնվելու մյուս կողմից այսպիսի գործընթացներ են ամեն դեպքում այս ուժերը կհասնեն մինչև հունիսի 7-ը ինչ եք կարծում դուք այս գործողությունների արդյունքում թե պիտի վերջին պահին ինչ-որ փոփոխություն լինի։ Եթե կան լուրջ մեղադրանքներ, գիտեք դրանից առաջ էլ Սամվել Կարապետյանի հետ կապված The Insider-ի հետաքննություններ, Նարեկ Կարապետյանի քաղաքացիության հետ կապված այս ուրեմն անորոշություններ, ինչ է տեղի ունենում մեծ հաշվով, պարոն Արշակյան, եւ այս գործընթացները որքանով են իսկապես առողջ ու այսպես իրավական եղանակով ընթացող համեցեք։ Իրավական եղանակով են, որտեղ քաղաքական հայտարարություններ են դրանք։ Մենք կարող ենք ասել, դրանք ուղղակի քաղաքական հայտարարություններ են։ Իսկ քաղաքական իմաստով ոչ իրավական վարչապետի հաշվետվությունն է։ Ես այդպես եմ ընկալում, վարչապետը հաշվետվություն է տալիս, պարտավորություններ էր ստանձնել, խոստացել էր, բայց չի կատարվել, չէ՞, նկատի ունեմ օրինակ նույն մենք միասին լսեցինք Ռոբերտ Քոչարյանի հետ կապված մարտի 1-ի Ռոբերտ Քոչարյան նստելու ես երկար տարիներով ես նստելու 8 տարի առաջ էլ կար այս հաշվետվություն 8 տարի անցել է հաշվետվություն է չկատարած գործողությունների մասին փաստորեն ինքը պետք է դրա մասին չխոսեր պետք է դրա մասին խոսեին փաստաբանները խնդրագրերով առաջարկություններով մեղմացնող թեթևացնող այդ ամբաստանյալների կամ ազատազրկվածների վիճակը։ Նույնիսկ ես ասում եմ դատախազը դրա մասին չպետք է խոսեր, որովհետև 8-րդ տարին է, դա վաղուց պետք է դրանց արդեն ժամկետի կեսը կամ ինչ-որ մասը անցած պետք է լիներ, պետք է լինեին դիմումներ վաղաժամկետ առողջության տարիքի ընտանեկան պատճառներով նրանց պատժաչափը պակասեցնելու մասին պետք է լիներ։ Հիմա ես դրա համար ասում եմ, փաստորեն վարչապետը հենց հիմա այսօր 3 հայտարարություններ անում չկատարած գործողությունների, պարտավորությունների մասին, հաշվետվություն թերացումների մասին, եթե կուզեք։ Եվ ուրեմն ինչ գործողություններ կլինեն ընտրություններից առաջ, ավելի շատ թե ընտրություններից հետո մղվող գործողությունների ակնատես կլինենք։
մենք արդեն ականատես ենք, որ հանցագործություն է տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Ակնհայտորեն իրավունք չունեցող մարդիկ մասնակցում են քաղաքական process-ների։ Ակնհայտորեն մարդիկ քաղաքացիություն չունեն, այլ երկրի քաղաքացի են, երկիրը զավթում են, այդ որ ասում են հիբրիդային, ոչ մի հիբրիդային, դեսանտ է իջել Հայաստանի Հանրապետություն, այլ երկրների քաղաքացիները, ես չեմ ասում այլ երկրի շահերի ագենտները, այլ երկրի քաղաքացիները իշխանությունը զավթում են իշխանության աչքի առաջ օրը ցերեկով։ Եթե օրը ցերեկով չի, լուսարձակների եւ տեսախցիկների ներկայությամբ։ Հանցագործություն է տեղի ունենում Հայաստանում։ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդից խլում են, փոկում են իշխանությունը, այսինքն հայրենիքը տանում են, ազատությունը տանում են, ժողովրդավարությունը տանում են, ունեցվածքը մեր աչքի առաջ գողանում տանում են։ Այդ դա է տեղի ունենում եւ պատասխանատուները փոխանակ ձեռնաշղթաներով դրան բանա գլուչիկները Հայտարարություններ են անում։ հայտարարությունը սպորն է, նրանք ո՞նց են մասնակցում։ Դրանց անունը ինչի պետք է հնչի։ Բա մենք հիմա վեր կրանք քանի հազար հանցագործ ունենք մեր բանտերում։ Է դրանց անուն ազգանունները տանք ու ասենք, վայ, այս ինչը բնակարանային կողոպտի մասնակից է։ Այն ինչը գրպանահատ է, սրիկա է, գրպանահատել է, 300 դրամ տարել է ինչ-որ մեկի գրպանից։ Դրանով ենք զբաղված։ Տեսեք, օրինակ Նիկոլ Փաշինյանը միասին ենք լսում, պարոն Արշակյան պետությունից գողացածը, թալանածը վերադարձնելու այդ գործընթացին անդրադարձավ մի թեմա, որը ամենաշատն է քննարկվել ու քննադատվել, նշեց, այ տեսեք, մեր ձեռքերը հասնում են ընդհուպ մինչև Միացյալ Նահանգներ։ Վկայակոչելով Գագիկ Խաչատրյանի այդ տան գումարի 70%-ի Հայաստանի Հանրապետություն վերադարձ։ Ձեր հետ միասին նայում էի, հաճելի է դա։ Ձեզ ասեմ, հաճույք ստանում եմ։ Դուք մի կարծեք, թե դա հաճելի չէ լսել, որ երկրի ղեկավարը մուրճը ձեռքին, հա, մուրճը թե ինչ է ձեռքին։ Ձեռնաշղթան։ Պողպատե մանդատ ուներ այն ժամանակ, չէ՞։ Պողպատե, հիմա թղթի մանդատով, բանի մանդատ է, ընդրա բուկլետով։ Բուկլետ են ասում այդ թղթիկին։ Այդ բուկլետը թափահարում է հանցագործության վրա։ Դա հաճելի է նայելը, բայց ես կարծում եմ, որ այսօրվա օրակարգում վարչապետը պետք է խոսել սահմանադրությունից, սահմանադրական բարեփոխումներից, դատա իրավական բարեփոխումներից, նա ոչ թե պետք է մրցել հանցագործների հետ։ Հիմա ստացվում է, որ ինքը իր թիրախ է ընտրել հանցագործներին, իր գործընկերները այդ հանցագործներն են իր հայտարարությունով եւ ես լրիվ համաձայն եմ։ Ձեզ ասեմ, որ համաձայն եմ Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունների հետ համաձայն եմ թուղթ որ ուղարկի, թղթեր սերում է, չէ՞։ Տակը ստորագրեմ, այո, Հայաստանը կողոպտվել է քրեա օլիգարխիկ համակարգի կողմից։ Բայց երբ որ վարչապետը գլխավոր ուժը քաղաքական իշխանությունում ներկայացված գլխավոր ուժը իր համար գործընկեր է ընտրում որպես սպարինգ, որպես բռնցքամարտիկ ասեմ ձեզ, սպարինգ նշանակում է մարզական մարդ, մարզական, դա բան չի, մրցում չի, սպարինգը դա է, այսինքն ինքը իր համար ընտրել է այդ հանցագործներին։ Ես կարծում եմ, որ դա ճիշտ չի, դա արդեն շատ վատ է, որակազրկում է այս ընտրարշավը, ինքը ունի լուրջ քաղաքական հակառակորդներ, մրցակիցներ, քաղաքական ծրագրերով հանդես եկող մրցակիցներ, ես կասեի այդ մրցակիցներին պետականաստեղծ, քաղաքական ուժ մրցակիցներին ինքը աչքաթող է արել, չկա, օրինակ մեր մասին, իմ մասին ինչի չի խոսում։ Պետք է անպայման հանցագործ լինեի,
Ինչ անեմ։ Գնամ մի բան կողոպտեմ, որ իմ մասին էլ խոսի։ Ես իր հոր տարիքին եմ, այդքան բան եմ արել իմ կյանքում, լավ, վատ, իրադարձություններ կան։ Կանգ առել այդ Ալիևի զամպալիտի, Ալիևի զամպալիտը, ասեցինք Ալիևի զամպալիտն է։ Ալիևը նրան աճեցրել ուղարկել է Հայաստան։ Այն մյուսը Կալուգայից փախել եկել է Հայաստանը գրավի։ Այն մյուս իրանց գյուղից դուրս է եկել ասում են, չէ, հիմա սխալ է նրան հիմա դոդ ասելը, նա դոդ չի։ Նա քրեական օլիգարխիայի կառուն ներկայացուցիչն է, չէ։ Հիմա ես էլ բան անեմ, մի բան անեմ, որ հասարակությունը ընտրողները իմանան, որ ես ծրագիր ունեմ առողջապահության մասին, կրթության մասին ծրագիր ունեմ, Երևան քաղաքը լիցկաթափելու, չեմ ասում է շրջանները զարգացնելու, մեր հայրենիքը, պետությունը, հայրենիք չի կարելի ասել, չէ, մեր պետությունը զարգացնելու համար Գյումրին, Գորիսը, Վանաձորը, Իջևանը, Վարդենիսը զարգացնելու ծրագիր ենք մենք առաջարկում, դա է օրակարգում, Վարդենիսում մեզ սպասում են, բերեք, ռեսուրսները բերեք, աշխատատեղ ստեղծեք, ենթակառուցվածքները թարմացրեք, Սիսիանում մարդիկ սպասում են, ասում են Զանգեզուր, Մանգեզուր, ասում եք, եկեք, զարգացրեք Սիսիանը, Գորիսը զարգացրեք, փոխեք այդ բոլորը կենտրոնացրել եք Երևանում, ոչ շնչել եք կարողանում, ոչ ջուրնահերիքում, ոչ օդնահերիքում, ինչ եք հավաքվել բոլորդ Երևանում, տեղափոխվեք, ապա կենտրոնացում պիտի լինի։ Այո, մեր քաղաքական, մեր հանուն հանրապետության, հանուն ժողովրդի, հանուն մեր երկրի անվտանգության ծրագրեր ունենք, վարչապետը թող դրա մասին խոսի, դա դեռևս վարչապետ է, չէ, բացի պատգամավորի տեխնացու լինելուց, գնացել ես այդ քրեականներին, դատախազ ունենք, բան է, փերին, արդարադատության փերին, արդարադատության փերիներ են, էլի, դրանք թող իրենց են, նրանց մուրջ չի, չէ, են ցուցափայտի նման բան է, փերիները ինչ ունեն, ցուցափայտը դրանց, ես տեսել եմ, մուլտ եմ տեսել, թորներից հետ նստում մուլտեր եմ նայում, այդ փայտիկով կախարդում են, սրան ուղարկում են, նրան բերում են, ես կարծում եմ մեր փերիները իրավա օրինապահ, փերիները թող նստեն, սառը, գիտեք ինչ, պողպատյա, Մանդատով։ չէ, մանդատը ուրիշինն է, Ալեն Սիմոնյանին է մանդատը, պողպատյա դիզայնով, այսինքն սարցե բաներով, մեր փերիները թողասեն, սրան բռնեցինք, նրան բաց թողեցինք, այսքանը արգրավեցինք, այսքանը վերադարձրեցինք, մենք էլ կուրախանանք, ասենք, մեր պետության ինստիտուտները աշխատում են, պետությունը ինստիտուտ է, ես կարծում եմ, որ մի բան էլ կա, ասենք, ռազմաճակատից ինֆորմացիոն են, Լևիտանի ձայնով մեկը նստեր ասեր, այս ինչի ունեցվածքը չկարողացանք խլել, հանձնեցինք, հիմա մենք հանձնման մասին ենք խոսում, այդ է ցավալի, չկատարված բաների, նոր եք իմացել, որ Գագիկ Ծառուկյանը օլիգարխ է, նոր եք իմացել, որ Սամվել Կարապետյանը KGB-ի, ասում եմ FSB-ի գործակալ չի, նա աշխատակից է, դրանք տարբեր բաներ են, ես զարմանում եմ, որ գործակալ չի, մարդը աշխատում է այնտեղ, կամ աշխատել է, նոր եք իմանում, որ լույսերը անջատվում են, բա իրենց լույսերը չեն անջատվում, բա իրենց սառնանը չի փչանում, այդ անորակ էլեկտրական։ Ստացվում է, պարոն Արշակյան, որ այս ամենը ավելի շատ նախընտրական քարոզարշավի, ընդհանրապես այս ռետորաբանությունը ավելի շատ պոպուլիստական նպատակներ ունեն, որովհետև տեսեք, հարացեմենտի հետ կապված 3 իմացանք, ուրեմն այն, որ պիտի մարտի 1-ի համար պատասխանատուներ լինեին, դրա մասին անընդհատ խոսվել էր, բայց հիմա Նիկոլ Փաշինյանը ասում է Ռոբերտ Քոչարյան, տես մարտի 1-ի հետ կապված նստելու ես ու նստելու ես երկար, հա, այսպիսի
սրանք ավելի շատ ուրեմն ընտրություններով պայմանավորված գործընթացներ են, թե իշխանությունը իսկապես մտածում է, որ հունիսի 7-ից հետո եթե վերընտրվի, անպայման իսկապես օղակը սեղմվելու է եւ ավելի ուրեմն լուրջ գործողություններ է իրականացնելու։ Մեր հետևորդները երևի կհիշեն, մենք հին ծանոթներ, բարեկամներ ենք, Տիկին Սիրանուշ, մենք ենք, բայց ուզում եմ հաջողանալ ձեզ։ Բարեկամաբար, ինչ լավ հարց տվեցիք։ Պոպուլիզմ չէ, ամբողահաճ հարգենք մեր լեզուն։ Ես իհարկե մեջբերումներ անում եմ այլալեզու, բայց ամբողահաճություն է։ Ես հիմա անցում կատարենք, բայց ինչի ես իմ այս սպիտակ մազերով, վերքերով, սպիներով ինչի եմ մտել քաղաքականություն, որովհետև հարկավոր է սանձել այդ ամբողահաճությունը։ Մենք այ մեր գործը Արման Բաբաջանյանի թիմը իր նպատակը դրել է սանձահարել հանցագործությունը։ Մենք վարչապետ չենք ուզում դառնալ։ Մենք դատախազ չենք ուզում դառնալ։ Մենք ուզում ենք խթանել, դրդել, որ վարչապետը աշխատի, որ դատախազը աշխատի։ Դատախազին ասել է փերիները աշխատեն։ Բայց տեսնում եք ինչ հետաքրքիր է, իսկապես ամբողահաճությունը, այ մի կարող են կպցնել դա, պիտակավորել։ Այս ընտրարշավը ես բազմաթիվ ընտրությունների 1968 թվականից ես մասնակցում եմ ընտրություններին գնում ջնջում էի ու գիտեին այդ տեղացիները, տեղական բաները գիտեն, ասում են արի ջնջի գնա, որ 100%-ով չլինի Բրեժնևը էլի, մեր երկրում պատգամավոր իբր թե։ Ուզում ասեմ, ես մասնակցել եմ, բայց այս չափ ամբողահաճ չի եղել, այսքան կամպանիան չի եղել, 160-120 կուսակցություն մեր Հայաստանի ուսերին վզից կախված։ Տեսեք, այ օրինակ օրենք ընտրությունների մասին պետք է ասենք, որ սխալ է, որ 4% հաղթահարում են միայնակ գնացող կուսակցությունները, 10% հաղթահարում են խմբով գնացողները։ Ընդհակառակը պետք է լիներ միավորման, մենք միավորման խնդիր ունենք։ Հենց ինքը քաղաքացիական պայմանագիրը պետք է օրինակ ծառայեր։ Այ ես զգում եք, որ այնքան էլ դրական կարծիք չունեմ։ Հասկացվում է։ Թե չէ եթե պետք է խոլորվեմ մի քիչ։ Ուրեմն ինքը պետք է օրինակ ծառայի ամեն ինչով, իր լեզվով, իր քաղաքական հարցերը բարձրացնելու տրամաբանությամբ, ինքը պետք է խմբի մեջ լիներ, որ մենք էլ խմբավորվեինք, մենք էլ պետք է անեինք։ Ես կարծում եմ, որ առայժմ լավ չի։ Պարոն Արշակյան, իսկ հայ-ռուսական հարաբերությունների հետ կապված ինչ է տեղի ունենում։ Օրինակ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունն է արձագանքել Ինսայդերի հրապարակմանը, ասում է, որ նպատակն է ահաբեկել հասարակությանը ընտրություններից առաջ։ Գիտեք, Շոյգուն է անդրադարձել, գիտեք, Արարատ Միրզոյանն է արձագանքել արդեն, ուրեմն շարունակ վերջին օրերին մենք տեսնում ենք, թե իբր արագ կողմնորոշվեք դուք ԵԱՏՄ-ում եք մնում, թե Եվրամիությունում ու այսպես որոշակի սպառնալիք կա, այլ 28-ին, ամսի 29-ին ձեր մասով ԵԱՏՄ-ում որոշում կկայացվի եւ այլն, ու այս ամենը ընտրությունների նախաշեմին։ Գիտեք ինչ, ես պետք է շնորհակալություն հայտնեմ ռուսկոր այդ քաղաքական իշխանությանը։ Ինչու՞։ Լուստրացիա, բայց այս բարձ իրենց ագենտներին ուղարկել են, տերորիստներին ուղարկել են, պատկերացնում եք, լույսերն անջատում են, ճանապարհները փակում են մեր, քանդում են ամեն ինչ անում են, մեր լեզուն ոչնչացնում են, աղավաղում են, իրենք ասում են, դա մենք ենք, դա ձերը չի, Սամվել Կարապետյանը ձերը չի, մենք ենք ուղարկել, մեր դեսանտնիկն է, Գագիկ Ծառուկյանը հանձնում են մեզ, էլի ասում են, մեր մարդն է, մեր դեսանտնիկն է, մեր դիվերսանտն է, քաղաքական դիվերսանտը։ Ես մի անգամ դատվել եմ, ես վերջերս Սամվել Կարապետյանին հաղթեցի,
տապալել եմ Սամվել Կարապետյանին, կալուգայից եմ, սենց եմ, նենց եմ, պատկերացնում եք, ուղղակի տապալվել է, նոկաուտ, որպես նախկին բռնցքամարտիկ ասեմ, նոկաուտ, այդ բուժօգնության կարիք է զգում քաղաքական, հենա աղբոր տղին էլ հետը տարավ, տանում է, կտանի, իսկ բաձեր մեջ մի խելոք մարդ չկար, որ այդ ռուսներին ասեր մեզ մի ուղարկեք, մենք հմուտ չենք, մենք քաղաքական գործիչ չենք, Հայաստանում տեսեք ինչ գործիչներ կան քաղաքական, մի ուղարկեք մեզ, այ շնորհակալություն Ռուսաստանին, որ այդքան բաց սկուտեղի վրա իր դիվերսանտներին բերեց մատուցեց, խոսելու թեմա, ջնջեք են առաջի մասը, ինչ որ ասում էի, ամբողջահաճության մասին, Ռուսաստանը ինչ է անում, ընդեղ էլ խելոք մարդ չկա, որ ասի այդպես չի կարելի, հայ ժողովուրդը հարգարժան ժողովուրդ է, ես իրենց լեզվով ասեմ, թարգմանած, կամ սիրեք մեզ, կամ հարգեք, ուրիշ տարբերակ չկա, իրենց մոտ դա ընդունված է, ռուս ժողովուրդ, Ռուսաստանի իշխանություններ, Հայաստանին եւ հայ ժողովրդին դուք կամ պետք է սիրեք, կամ պետք է հարգեք։ Համապահարզան կլինի։ Դրա մասին չենք էլ խոսում, նրանք ով են, որ ապահարզան։ Մենք ոնց կարող ենք նրանց հետ մի ընտանիքում զավթել են որպես փրկիչ, իմիջիալուս փրկիչի պիտակով նրանք մտել են Հայաստան եւ դրա հետևանքով հայ ժողովուրդը ենթարկվել է գենոցիդի։ Փրկիչը պարզվել է, որ տոքսիկ է, թունավորել է մեր երկիրը, այո, փրկիչի մանդատը ստացել է նա այն ժամանակվա Եվրոմիությունից, այն ժամանակվա 18-րդ դարում իրեն տվել են փրկիչի մանդատ, ասել են փրկիր եւ դու Հայաստանը փրկի, մենք Հունաստանը, նրանք Հունաստանը փրկեցին, սա Հայաստանը թունավորեց։ Ու հիմա էլ ասում է, որ հանկարծ մենք չկասկածենք, որ դու թուրք արեց, պատահաբան եղավ, պարսիկն արեց, երկար շարժում, չէ, իրենք ասում են մենք ենք արել, հայեր, մենք ձեր թշնամին ենք, մենք ձեր երկրի թշնամին ենք, մենք ենք սպանել Խաչատուր Աբովյանին, մենք ենք սպանել Միքայել Նալբանդյանին, մենք ենք սպանել Վահան Տերյանին, Եղիշե Չարենցին, Բակունցին, Նժդեհին, ասում են մենք ենք սպանել, ուրիշ տեղ մի փնտրեք, մենք ձեզ էլ կսպանենք ձեռները սնգակ, այ հենց որ կարողացանք ձեզ կսպանենք, մայիս ամիսն է չէ, հիշում եք մայիսի 27-ին մեր անվտանգությունը ապահովողները, որ դուրս եկան Երևանում կրակեցին մեր վրա, ասում է մեր ներկայացուցիչը Ալիևի Սանիկը ձեր վրա կրակել է մարտի 1-ին, չեք հավատում եվրոպացիների վճռը նայեք, լավ, մեզ չեք հավատում, մենք սուտասան ենք, ռուսները սուտասան են։ Պարոն Աղշակյան, եթե ամփոփենք, ինչ քայլեր պիտի իրականացնի Հայաստանի Հանրապետությունը, օրինակ այդ գործակալական ցանցի բացահայտման հետ կապված, այս հայտարարությունների հետ կապված, ուրեմն երկրի դավաճանության հետ կապված, իրավական գործընթացներ լրջագույն մենք կունենանք, թե ոչ, որովհետև երեք մեր զրուցակիցներից մեկը, օրինակ Արթուր Սաքունցը ասում էր 24 ժամ Հայաստանի Հանրապետությունը պիտի տա Կարապետյաններին կամ մյուսներին, այդ տվյալ դեպքում Կարապետյաններին Հայաստանի Հանրապետության սահմանը լքելու համար։ Ես լրիվ կիսում եմ այդ կարծիքը, համաձայն եմ պարոն Սաքունցի հետ։ Իդեպ Սաքունցն է տապալել իր փաստաբաններով Սամվել Կարապետյանին, որի համար ես շատ շնորհակալ եմ։ Այո, մենք հաղթանակի, դա ոնց չասեմ, հաղթանակի փայատեր եմ ես։ Սաքունցը հաղթել է, ես փայատեր եմ, ես շահել եմ։ Ես համաձայն եմ, 24 ժամը շատ է։ Հայաստանը փոքր երկիր է։ Հայաստանը այնքան է փոքրացրել Ռուսաստանը իր թունավոր քաղաքականությունով, որ 24 ժամը չէ, 24 րոպեում, այ մինչև Զվարթնոց օդանավակայան։ Այդքան ժամանակ նստեցին օդանավակայանը վերջ, այսինքն արտաքսելը, որ ձեր Սաքունցը մարդասիրական կազմակերպության ղեկավար է։ Ոչ թե 24 ժամ, այլ 24 րոպե։ Ես ասում եմ, ես խստասիրտ եմ մի տարբերություն Սաքունցի։ Ես ասում եմ, որ ոչ մի դեպքում թույլ չտաք։
նրանց տեղը բանտն է, բանտ, պետք է նրանք ազատազրկվեն և զրկվեն նաև սեքսուալ զրկանքների, չէ ոնց եղավ, հայերեն չեղավ, չէ, նրանց անպայման թույլ չտալ, որ հանդիպեն իրենց կանանց հետ։ Դա կարևոր է, չբազմանան դրա համար, նրանք չպետք է բազմանան, ինձ նրանց սեքսը չի հետաքրում, նախարարություն են չէ ուզում բացել, դրա համար եմ ես օրակարգ մտցնում, կներեք, ժողովուրդ, կներեք, իրանք ասել են, ես պաշտպանվում եմ, պատասխանում եմ, որպեսզի դրանք չբազմանան 24 րոպե ժամանակ բերդ տանելու համար։ Մեր ամենահեռու բերդը 24 րոպեվա հեռավորություն ունի գլխավոր դատախազությունից։ Պետք չի դրանց բազմացնել, սեքսի նախարարություն իրենց հարկավոր է փակել, նրանք պետք է չբազմանան, Հայաստանը չպետք է ունենա այդպիսի հակառակորդ, նույնիսկ հակառակորդ։ Նորից ասեմ, շնորհակալություն հրավերի համար, թե չէ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Առաջինի տաղավարում զրուցում է Գերագին խորհրդի նախկին պատգամավոր Հանուն Հանրապետության Կուսակցության ազգային ժողովի պատգամավորի տեխնացու Ազատ Արշակյանի հետ Կարճատև դադար է մեր եթերում։ Վերջին օրերին կրկին ուժգնացել են Ռուսաստանի վերբալ ու գործնական ճնշումները Հայաստանի նկատմամբ վերլուծաբանների գնահատմամբ դա կապված է վերջերս Երևանում անցկացված Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովով եւ առաջիկայում սպասվող ԵԱՏՄ գագաթնաժողովի հետ, որտեղ անպայման ամենայն հավանականությամբ կքննարկվի նաեւ Հայաստանի հարցը։ Վերջին ժամանակներս Ռուսաստանի իշխանությունները արդեն բացահայտ Հայաստանին դնում են երկընտրանքի առջև կամ գնում եք դեպի Եվրամիություն եւ զրկվում տնտեսական արտոնություններից կամ էլ սահմանափակում ենք ձեր հարաբերությունները Եվրամիության հետ եւ օգտվում ԵԱՏՄ-ի տված հնարավորությունից։ Հիմա Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի փոխնախարար Միխայել Գալուզինն է հայտարարել, թե Մոսկվայում չեն կարող ընդունել այն քաղաքականությունը, որը վարում է Հայաստանի ղեկավարությունը, այն է պահպանել անդամակցությունը Եվրասիական տնտեսական միությանը, քանի դեռ այսպես ասած չի անցել Եվրոպական միության անդամակցությանը։ Նրա խոսքով Եվրամիության անդամակցության վերաբերյալ քննարկումները հաճախ ունեն պոպուլիստական բնույթ եւ նման գործընթացներ նախկինում տեղի են ունեցել նաև այլ երկրներում։ Հայաստանի Եվրամիության ներգրավելը պոպուլիստական կարգախոս է, նույն մարտավարությունը կիրառվել է Ուկրաինայի եւ Մոլդովայի դեպքում, ասել է նա։ Բացի այդ, Ռուսաստանի անվտանգության խորհուրդը 3 հատուկ նիստում քննարկել է Հայաստանի հետ հետագա համագործակցությունը քաղաքական ու տնտեսական ոլորտներում։ Խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուն պնդել է, թե Հայաստանի ղեկավարությունը վերջերս քայլեր է ձեռնարկում, որոնք անհամատեղելի են Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների ոգուն, որպես օրինակ պնդել է, թե Ռուսաստանի նկատմամբ ոչ բարյացակամ տրամադրված մի շարք երկրներ վերջին տարիներին դարձել են Հայաստանի ռազմավարական գործընկերները, որոնց հետ Երևանը նախատեսում է անվտանգության ոլորտում համագործակցության խորացում, անցկացվում են համատեղ զորավարժություններ։ Բացի այդ, հիշատակվել է Հայաստանի անդամակցությունը միջազգային քրեական դատարանին, Ռուսաստանի քաղաքացիների արտահանձնումը երրորդ երկրներ, ռուսաստանյան տնտեսական օպերատորների գործունեության պայմանների դիտավորյալ վատթարացումը եւ Կիևի ռեժիմին հարթակ տրամադրելը Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովում։ Հայաստանը միջազգային հարթակներում պարբերաբար համաձայնում է Եվրամիության դիրքորոշմանը եւ ակտիվորեն աշխատում է ստանդարտների փոփոխման եւ Եվրամիության հետ մաքսային ու առևտրային ռեժիմների համաձայնեցման ուղղությամբ, որը կարող է չհամապատասխանել Հայաստանի պարտավորությունների Եվրասիական տնտեսական միության շրջանակներում, ասել է Շոյգուն։ Բարձրաստիճան ռուս պաշտոնյան պնդել է, թե Մոսկվան հասկանում է Հայաստանի ղեկավարության ցանկությունը օգուտ քաղել Ռուսաստանի հետ հարաբերություններից, սակայն համագործակցությունն ու ռազմավարական գործընկերությունը պետք է լինեն երկկողմանի։ Խոսելով այն մասին, ինչ կարող է Հայաստանը կորցնել, Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղարն ընդգծել է, Ռուսաստանը Հայաստանին մատակարարում է բնական գազ, ալյուր, հացահատիկ, պարարտանյութ եւ բենզին շուկայական գներից 3 անգամ ցածր գներով։ Մեր երկիրն առաջին տեղում է ինչպես արտահանման, այնպես էլ ներմուծման առումով, հայտարարել է Շոյգուն, հավելելով այսօր Հայաստանի գյուղատնտեսական ապրանքի մինչև 98%-ը արտահանվում է Ռուսաստանի Դաշնություն, թունդ ալկոհոլային խմիչքների 78%-ն է արտահանվում։ 25 թվականին մատակարարումների ծավալը գերազանցել է $700 միլիոն։ Շոյգուն նաև Ռուսաստանում աշխատող հայ միգրանտների մասին է հիշել։ Հայաստանի քաղաքացիներն աշխատում են Ռուսաստանում առանց քվոտաների, արտոնագրերի կամ աշխատանքային թույլտվությունների, վայելելով հավասար առողջապահական, կենսաթոշակային եւ սոցիալական ապահովագրության իրավունքներ։ Ռուսաստանից Հայաստան անցյալ տարի գրեթե 3.9 միլիարդ դոլար է փոխանցվել, դրամական փոխանցումների ընդհանուր ծավալի գրեթե
2/3 կամ Հայաստանի հնայի մոտ 13%, ասել է նա։ Ավելին Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը պնդել է, թե հենց Դաշնության շնորհիվ է Հայաստանը 1990-ականներին պահպանել ինքնիշխանությունը, իսկ 20 թվականին հենց Ռուսաստանի միջնորդությունն է թույլ տվել դադարեցնել ռազմական գործողությունները։ Բացի այդ, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը երեկ հերքել է The Insider պարբերականի հրապարակումը Հայաստանում կայանալիք խորհրդարանական ընտրություններին ռուսական միջամտության Ռուսաստանի Դաշնության դիվանագետների կողմից Հայաստանում լրտեսական գործունեություն իրականացնելու վերաբերյալ։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել շեշտելով, որ այդ հրապարակումը կեղծ է, իսկ The Insider պարբերականին անվանել է օտարերկրյա գործակալ, որը կատարում է իր արտասահմանյան կուրատորների պատվերները։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը հայտարարել է, թե այդ հրապարակումը սադրանք է միտված Ռուսաստանի դիվանագետների վրա հոգեբանական ճնշում գործադրելուն եւ ընտրություններից առաջ Հայաստանի հասարակության մոտ վախ սերմանելուն։ Հայտարարության մեջ նշվում է, որ հրապարակման հեղինակները Ռուսաստանի Դաշնության դիվանագիտական առաքելության ներկայացուցիչների կենսագրական տվյալները ներկայացնելուց թույլ են տվել փաստական բազմաթիվ սխալներ եւ անճշտություններ։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը հավելել է, թե The Insider-ի հրապարակած սկրինշոթերը հավաստի չեն, շեշտելով, թե պարբերականը չի կարողացել ներկայացնել որևէ համոզիչ փաստ հրապարակման հավաստիությունը հաստատելու համար։ Բացի այսպես կոչված բանավոր զգուշացումներից ռուսական կողմը անցել է նաև գործնական պատժամիջոցների։ Երեկ հայտնի է դարձել նաև, որ անասնաբուժական եւ բուսասանիտարական հսկողության դաշնային ծառայությունը 26 թվականի մայիսի 22-ից ժամանակավորապես սահմանափակումներ կսահմանի Հայաստանից ծաղիկների ներմուծման վրա։ Այս մասին հայտնել են գերատեսչությունից։ Գործակալությունը պարզաբանել է, թե որոշումը կայացվել է Ռուսաստանի բուսասանիտարական անվտանգության եւ արտասահման ներուժ պահպանելու համար։ Հայտարարության մեջ ընդգծվում է, որ չնայած Հայաստանի սննդի անվտանգության տեսչության կողմից տրված երաշխիքներին, ԵԱՏՄ-ի համար կարանտինային ապրանքների հայտնաբերումը շարունակվում է։ Այս փուսով ներմուծված 96.2 միլիոն ծաղկային արտադրանքի մեջ հայտնաբերվել է 135 դեպք, որը կազմում է 2025 թվականի ընթացքում հայտնաբերված դեպքերի ընդհանուր թվի 77%։ Եվ քիչ առաջ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը անդրադառնալով Օվերչուկի եւ Շոյգուի վերջին օրերի հայտարարություններին ասել է, որ Հայաստանի Եվրասիական տնտեսական միությանը լքելու հարցը չի կարող քննարկվել, քանի դեռ Հայաստան այդպիսի հայտ եւ ցանկություն չի ներկայացրել։ Հարցին Հայաստանը երբ որոշում կկայացնի, Միրզոյանը պատասխանել է, երբ հարցի քննարկման անհրաժեշտություն լինի։ Ես ոչ մի ժամկետ չեմ կարող ասել, այսպիսի խնդիր մեր օրակարգում դրված չի այսօր։ Դիտարկմանը հնարավոր է ԵԱՏՄ-ում Հայաստանի անդամակցությունը սառեցվի, մինչև Հայաստանը կողմնորոշվի։ Միրզոյանը արձագանքել է, որ չի կարող այդպիսի բան լինել։ Դա Հայաստանի կոնսենսուսային ձայներով որոշվող առաջնորդվող կազմակերպություն է, ինչպես կարող է այդպիսի բան լինել։ Եվ այս պահին առաջին տաղավարում զրուցելու եմ Հայկ Սուքիասյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սուքիասյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ ուրեմն մինչև կհասնեն ռուսական սպառնալիքները, ես հանգամանորեն ներկայացրի վերջին օրերին եւ վերջին շաբաթներին տեղի ունեցող գործընթացները։ Մենք անընդհատ խոսել ենք այդ հիբրիդային հարձակումների մասին, թե առհասարակ այս նախընտրական փուլում, քարոզարշավի փուլում ինչ քայլեր է իրականացնում Ռուսաստանը եւ դեռ ինչ քայլեր կիրականացնի, բայց վերջին օրերին այդ հիբրիդային սպառնալիքներից զատ շատ կոնկրետ եւ ուրեմն կոնկրետ հասցեական հայտարարություններ կան։ Կողմնորոշվեք, ինչ է կանում ԵԱՏՄ-ի հետ գնում, ԵՄ-ի հետ գնում։ Մինչդեռ մենք լսեցինք Միրզոյանին, որը նախկինում էլ թե վարչապետը թե նա ուրեմն անդրադարձել էին, որ Հայաստանի օրակարգում չկա ԵԱՏՄ-ն լքելը։ Ինչ է տեղի ունենում եւ հնարավոր է օրինակ մայիսի 28-ին նույն իրենց այդ ուրեմն ԵԱՏՄ գագաթնաժողովին իսկապես գիտենք, որ Հայաստանի հարցը քննարկվելու է, ինչ որ որոշումներ կարևոր կայացվեն հունիսի 7-ին ընդառաջ։ Կարծում եմ ոչ չեն կայացվի, պարզապես սա ներվերներս կուտեն, կմխտարեն, տապակ դուրս կտան, ոնց որ հիմա են շարունակում, պարզապես ենքան բան ասեցիք, դրանք հերթով, որ անդրադառնանք մի 40 տարի պետք է, Ռուսաստանը մեր ընտրությունների նախաշեմին 40,000 հոգով 400,000 այդ բան են ասել, հիմա պետք է դրանք հերթով մենք կարողանանք բացատրենք, հերքենք, հակառակն ապացուցենք եւ ճիշտը ասենք, մի քիչ դժվար է։ Նախ այդ գալուզինը ինչ է, որ ասում է դա ձևական բան է, այդ Եվրոմիությունը բան, այդ որ Ուկրաինան էլ է արել բան, բա որ ձևական ինչ է կան հանգստանում, ուզում հասկանալ էլի։
Դու ես չէ ասում, որ դա ձևական նշանակություն ունի։ Ինչ է զառում էլի հակառակով։ Ուրեմն նախ ձևական չի մեկ, երկրորդն էլ հարցի խորքը հասկանանք։ Ես վստահ եմ, որ Ռուսաստանը ցանկություն չունի, որ մենք ԵԱՏՄ-ից դուրս գանք։ Մենք ունենք, բայց Ռուսաստանը չունի ցանկություն։ Եթե մենք նույնիսկ ուզենայենք էլ դուրս գանք, դու կտեսնեք, թե այդ ժամանակ Հայաստանին ինչ լավագույն առաջարկներ են իրենք անելու, աղաչելու են, որ դուրս չգանք։ Իրենք չեն ուզում մեր շուկայից զրկվեն։ Ես էլ եմ ասում, մենք ունենք մեզ հետ կապված կեղծ թեզեր, մեր փոքրության, մեզնից ոչինչ չներկայացնելու, դա սովետից, բայց նաև 90-ական թվականներից այդ կեղծ թեզերը մեր ժողովրդի վզին փաթաթած է։ Եվ դրա հիմնադիրներից կա, այն ասորագետ կա մի հատ։ Այդ մարդը ինչ էր ասում, դա ասում էր փոքր եք, գործ չունեք, յոլա գնացեք։ Մեր տնտեսության պոտենցիալը փոքրացվել է, ընդհանրապես նշանակություն չեն տվել, որպեսզի մենք մեր արժեքը չիմանանք, որպեսզի մենք չիմանանք, որ հա ենթադրենք դա 3 միլիոնանոց է, 3 միլիարդանոց չի, բայց այդ 3 միլիոնանոցը եւս մեծ պոտենցիալ է։ Ռուսաստանը մեզնից կախված պետություն է տնտեսապես, մենք իրենցից, իրենք էլ մեզնից։ Կարող է մենք 40%-ով են կախված, իրենք 15%-ով, բայց այդ 15%-ը իրենց համար նշանակություն ունի։ Հետևաբար այդ իրենց զառոցները որ կա, որ դե կողմնորոշվեք, դե դուք այտենց էական չեք, չէ, մենք այնքան էական ենք, որ դուք մանավանդ այսօր աշխարհի մեկուսացման պայմաններում դուք պետք է աղաչեք, որ մենք դուրս չգանք, բայց ինչ են սա անում։ Պարզ է, որ սա ուղեղային, հոգեբանական գրոհ է ընտրություններից առաջ ներհասարակական տրամադրությունները փչացնելու, մի հատվածի վրա հոգեբանորեն ազդելու, ռուսական գործակալական ցանցին ընտրություններից առաջ թեզեր տալու, որովհետև սրանք թեզեր չունեն, սրանք ոչ մի առաջարկ չունեն մեր ժողովրդին, բացի այն ուղեղի է թշնամանք ունեցող մի հատ օլիգարխ կա, որ ճարել են, բացի դրա կրակած 300,000 թվից ուրիշ ոչ մի առաջարկ չկա։ Ընդ որում պետք է հասկանալ, այդ որ դա ասում է 300,000 ադրբեջանցի է գալու, այդ իր առաջարկած 300,000-ը կարող է ինքը դրանց համար է ապահովում այդ աշխատատեղերը։ Դե մի հատ հարցնել, որտեղ ինքը չի ասել, չէ, ում համար է աշխատատեղ ստեղծում։ Ենթադրելի է այդ 300,000 ադրբեջանցիների համար ինքը 300,000 աշխատատեղ է։ Բայց սրանք ինչ են, սրանք ուղեղային հոգեբանական գրոհներ են, որոնք մեզ ուղեկցելու են այս ընթացքում եւ Շայգուի դուրս տվածները եւ այդ գալուգինը ինչը դրա Այսօր սպասենք ամեն շաբաթի անսուլիսն է Զախարովան նույնպես անմասն չի մնա կարձականքի, տեսել եք ասել է նույնիսկ նրան, որ արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը անդրադառնում է օրինակ Փաշինյանի եւ Քարոզարշավին եւ միջադեպին է անդրադառնում։ Հասել է այն կետին, որ Զախարովան նույնիսկ Քարոզարշավի ուրեմն միջադեպին է սկսել անդրադառնալ։ Այդքան ուշով են հետևում։ Հիշում եք Արաբկիրում ուրեմն Տիկնոջ եւ Նիկոլ Փաշինյանի։ Հա, դե թող անդրադառնան, նախ իրենց իհարկե չպետք է անդրադառնան, որովհետեւ դա իրենց գործը չի, բայց դե իրենք անպատկառ են, իրենք այլ ժողովուրդների եւ պետությունների նկատմամբ հարգանք չունեն։ Իհարկե ավանդույթի ուժով էլ շարունակում են դեռևս գերակայություն զգալ հայկական իրականության նկատմամբ, որովհետեւ նայեք մեր մինչ հեղափոխական անցյալի դերակատարների ոճիրը ոչ միայն այն է, ինչ որ իրենք մեր գլխին բերել են, բայց նաև այն է, որ իրենք Ռուսաստանին սովորեցրել են, որ մենք Ռուսաստանը իրավունք ունի միջամտելու, որ մենք ոչ մի բան ենք, այս Ռուսաստանը պատմական հուշով է նաև այդպես արում, որտեղ սրանք ոճիր են գոր։ Սովորացել են, որ պետք է ճորտ լինենք, այս ավանդույթը ջարդելը շատ դժվար է։ Դա համար Ռուսաստանը դիմադրում է ոչ միայն որտեղ աշխարհաքաղաքական նկատառումներ ունի, ոճրային նպատակներ ունի պետություններ փլցնելու, այլև այդ ավանդույթի ուժը կա, ինքը գիտի, որ ինքը պետք է դա անի։ Դրա համար հա, սա կա, բայց դե մենք նայենք իրենց ասածները եւ մեր պրակտիկան, մեր իրողությունները։ Իրենք խոսում են, մենք անում ենք քարավանը, քամին փչում է, քարավանը գնում է։ Իրենք ասում են ինչ-որ բան, բայց Հայաստանը համառորեն շարունակում է
իր անվտանգությունը, իր խաղաղ կյանքը, իր ժողովրդավարական ընտրությունները պաշտպանելուն ուղղված քաղաքականությունը։ Բայց դե հա, մենք պետք է պատրաստ լինենք, մենք պետք է իմայի ժողովուրդը պետք է իմանա, որ այս բոլոր ստերով պարփակված ձևական ճշմարտություններով գրողները իր վրա լինելու են, որպեսզի մխտերեն իր կյանքը, լինելու են, որպեսզի իրեն ընտրության գիտակցումից ճիշտ ընտրություն կատարելուց շեղեն, ժողովրդին չեն կարող շեղել, բայց մի հատվածին պարզ է, որ պետք է շեղեն։ Այդ է նպատակները, ուրիշ բան չկա տալ։ Պարոն Սուքիասյան, ձեր գնահատմամբ այ վարչապետը 3 Վանաձորում էր մեծ հավաք էր, չգիտեմ հասցրել եք հետևել թե ոչ, այնտեղ ելույթ ունեցավ, ասաց, այ տեսեք մեր ձեռքերը ուր են հասնում են Միացյալ Նահանգներ, մինչև գիտեք Արարատ ցեմենտի հետ կապված իրենց որոշման մասին խոսեց եւ նաեւ ըստ էության նորից հիշեց Ռոբերտ Քոչարյանին մարտի 1-ը, ասաց, որ Ռոբերտ Քոչարյան ուրեմն նստելու ես երկար, ուրեմն խնդիրներ է մատնանշում, որ այս 8 տարի հասարակությունը սպասում էր շատ կոնկրետ լուծումներ այդ մասով եւ հիմա վերջին պահին այսպիսի հայտարարություններ, որքանով են դրանք իրական, որքանով են պոպուլիստական, որքանով իսկապես լծվել է նաեւ իշխանության համբերության բաժակը այս առումով եւ կլինեն լուրջ գործողություններ, թե սրանք ուղղակի նախընտրական տրամադրություններ ստեղծելու համար են։ Դա դժվար է ասել, այդ ամեն ինչն էլ մեջը կա, պոպուլիզմ էլ կա, իրական ձգտում էլ կա, գիտեք ոնց է, կարող է օրինակ ժամանակին պետությունը չուներ պոտենցիալ դրանց հետ անելու այն ինչ որ պետք է աներ, դրանց նկատմամբ կիրառելու քրեաիրավական ներգործության միջոցներ, որովհետև փորձ չուներ, որովհետև կարող է մի քիչ էլ ուրիշ բան էին մտածում, որովհետև իրավական դաշտը հարմար չէր, որովհետև պետության հավաքական պոտենցիալը այդպեսին չէր, որովհետև հետո պատերազմի մեջ ընկավ, հազիվ դրանից դուրս եկավ, բայց հիմա պետությունը պոտենցիալ է հավաքել, ունի դաշնակիցներ, ունի այդ որ ասում է ձեռներես հասնում է, ձեռները հասնելու հարցը չի, դաշնակից կա, դաշնակիցն է նորմալ, գործընկերն է նորմալ, դրա համար է, մենք էլ մեզ նորմալ ենք պահում, ինքնիշխան ենք պահում, դրա համար ձեռներես հասնում է։ Մնաց ասեն, դե ինչ ասեմ, ընտրություններից հետո կերև, բայց այն որ մեր հասարակությունը ունի պահանջ, իր կողոպտված կյանքի, իր 30 տարվա կողոպտված կյանքի, ապագայի, առողջության համար պահանջում է եւ իրավունք ունի պահանջելու արդարադատություն, մեր ժողովուրդը իրավունք ունի եւ պահանջելու է։ Ընտրություններից հետո կհասկանանք, ինձ թվում է կլուծեն այդ հարցերը։ Որովհետև հիմա պետության պոտենցիալն ուրիշ է։ Հիմա պետությունը կարող է իրեն թույլ տալ այնպիսի շքեղություն, ինչպիսին է մի անգամ որոշել դառնալ նորմալ արդարադատ։ Նորմալ։ Ընդ որում այդ ձևա էլ եմ ասել, ձևական օրենքներով չի, օրենք ճարեք, ասեք օրենքով սենց է։ Այդ օրենքը պետք է հանրության մոտ լեգիտիմություն ունենա։ Հանրությունը պետք է այդ արդարադատությանը վստահի։ Այլ մեր հանրությունը այդ արդարադատությանը չի վստահում։ Էս է խնդրը։ Դե ինչ ասեմ, որտեվ այս ընթացքում այդ ինստիտուտները շատ բաներ չի եղել, որտեվ նաև գրոհն է եղել, մի քիչ օբյեկտիվ պետք է լինենք։ Գրոհը իշխանության պետության դեմ շատ մեծ է։ Մենք սովորական պայմաններում ապրող հասարակություն չենք։ Մենք մեր հասարակության կառուցվածքը լավ պետք է հասկանանք։ Այդ որ գործակալ ասում են, այդ գործակալը կա է, բայց դրան ձայն տվող էլ կա է։ Ձայն տվող կա դրան։ Այնպես չի որ մենակ դա ենթադրենք քիչ տոկոս է, կարևոր չի, բայց կա մեր կառուցվածքն այդպիսին է, մենք բաներ կա պետք է նկատի ունենանք։ Ու գրոհն է շատ։ Ես ընտրաշավի ժամանակ է գրոհը շատ է, մեկը գնացել է բանը, ասում եմ, այլ բանը, մարդու իրավունքների պաշտպաններ են հայտնվել։ Գնացել է Ղարաբաղի հարցը վերցրել է Բակո, Մակո վարչապետի հետ կռիվ է անում։ Քո նպատակը Բակո, Մակոյով կռիվ անելը չի է։ Դու այսօր Հայաստանյան օրակարգի կա, դու Հայաստանյան օրակարգի շրջանակներում դու պետք է գնայր օրինակ
Խոսեիր Արցախայության ինտեգրման մասին, այդ հարցով դու պետք է վարչապետի հետ խոսեիր, ծրագրեր առաջարկեիր։ Օրինակ ինչպես է հնարավոր Արցախայության հեշտ ինտեգրել։ Մարդու իրավունքների հռչակագիրը դրել են ջեբները, քաշում են պետության դեմ։ Եվ բակոն, մակոն, ու ինչ-որ ազնիվ պայքարացների խումբ կա։ Նայեք, մենք որպես հասարակություն ես պիտի ճիշտ մոդելավորենք։ Այս մեր մինչ հեղափոխական անցել իշխանությունը բոլորը նշանակվել են։ Նշանակվել են Ռուսաստանի կողմից եւ իրենց գործակալներն են հիմնականում, բայց գործակալներին փչացնելու համար ինքը նաեւ ստեղծել է ազնվականների ջոկատներ որպես ընդդիմություն։ Հիմա դու նայում ես բաներ են, չէ՞, ասում են Բակոյի դեմ պայքարած ինչ որ մի հատ լուրջ դեմ կա, հետո ինչ։ Հետո ինչ Բակոյի դեմ։ Այդ սարքած պայքարողներն են, սարքած պայքար։ Հիմա էլ եկել են այդ ռեկլամ են անում, ես դեմ հասկանալ, էլի։ Այդ ինչ է, որ մինչ հեղափոխական անցյալի բոլոր ազնիվ պայքարածները այսօր պետության դեմ են դուրս եկել։ Ինչի համար է այդպես։ Մարդը դու տեսնում ես, որ ինքը պետության դեմ է դուրս եկել, ինչի է այդպես։ Ուրեմն այդ ազնիվ պայքարողը չի, գործակալական ցանցն է դա։ Գործակալը բանը կա պետք է հասկանա։ Պետության ազնիվ պարտականությունը որը պիտի լինի։ Պետության ազնիվ պարտականություն պետք է լինի ինքը իրեն պաշտպանելը եւ իր հասարակությունը պաշտպանելը։ Ոչ թե մարդու իրավունքներն եմ ասում, հռչակագիրը դնես ջեբդ, երկու հատ պաշտպան մանգաս, գնաս սկսես պետության դեմ քշել։ Պետության իր պետությունը այդպիսի ինքը մենք նկատի ունենանք։ Մենք ինքնիշխանությունը պահելու խնդիր ունենք։ Կարող է ձեր մարդու իրավունքի համար պետությունը վարի տանք, որտեղ մարդու իրավունք կա։ Այն է ձևական իրավունքներ կա։ Բաներ կա եւ ընդհանրապես եւ իրենք էլ եմ ասում, ինչի եք բորբոքում Արցախի խնդրեմը։ Արցախայությամբ ինչ եք բորբոքում։ Ինչ եք դուք թշնամակար, էլ եմ ասում, քո խնդիրը բակոմակոն չէ, եկել ես այդտեղ բլատավատեսել ու գլխեցը դուս, որովհետև ես բակոն, դու ուրիշ հարց պետք է քննարկես։ Եվ իրենք պետք է նկատի ունենան մեր հասարակությունը, նայեք, ինքը շատ նուրբ է այդ հարցերում։ Դուք պետք է նկատի ունենաք, որ այս հասարակությունը 30 տարի ապրել է աղքատ, եւ այդ իր աղքատ ապրելու համար իրեն թեզեր են տվել, որ դա հանուն Արցախի է։ Դուք հիմա այսօր ապրել եկել եք Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ձեզ ընդունել են եւ պետք է ընդունեն։ Ձեզ համար ստեղծել են անվտանգ կյանք։ Դա Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, չէ՞ դա անվտանգ կյանքը ձեզ համար ստեղծել։ Դուք պետք է նկատի ունենաք, որ ինքը իր նախկին նախագահները այն աշխարհում մարդու ձայնի կեղծարարության գյուտարարը, ասորագետ գործակալը, ժամանակին ինչ էին դրանք ասում, ես որ կեղծում են քեզ։ Մեկ էլ իր բանը Բաղրատունիների վերջի դինաստիայից մի հատ վարչապետ կա, որը զառում է Հայաստանի դեմ։ Դրանք բոլորով ինչ էին ասում, որ այս ինչ որ անում ենք, որ աղքատ եք անում, դա հանուն Արցախի է։ Բայց ինքը ասել է դրա համար է, չէ՞։ Հետո եկել են երկրորդը, ասել է տատուս արև այս թողներս, որ Ուդմուրտիայում են ծնվում, դա էլի հանուն Արցախի է։ Ոչինչ որ վատ եք ապրում, մի քիչ էս տեսած պահեք։ Հետո եկել են երրորդը, հանրապետականի թագավորության շրջանը, կողոպտել է ժողովրդին, բայց դա սուս մնացեք հանուն Արցախի է։ Հայությունը այտենց ապրել է, որովհետև Պուտինից բան է ունեցել, չէ՞։ Պուտինը ասել է, արա հանգիստ եղեք, ձեր վախտով չենք տալու Արցախը։ Դուք ուրիշի վախտով ենք տալու, գցենք ջեբը։ Դուք պետք է իմանաք, որ դուք չեք կարող գալ այդպես բաներ անեք։ Այստեղ Հայաստանի Հանրապետությունում պիտի լինի բացառապես Հայաստանի Հանրապետության օրակարգ։ Ոչ մի օրակարգ Հայաստանի Հանրապետություն չի կարող լինել։ Եվ այդպես մարդու իրավունքների վրա չհեսնեք, քշեք պետության դեմ։ Հետո 4 հատ պաշտպան ճարեք անաչառ։ Այդպես չի։ Մենք պետք է նկատի ունենանք, մենք ընտրություն ենք գնում բարդ պայմաններում։ Ներսի այլանդակություններով եւ դրսի գրոհով։ Դրսի այլանդակ գրոհով։ Այդ գրոհը նայեք մեր պետության դեմ։ Բանը չի է, ասենք ով ասեմ, Կամերունը չի։ Դա աշխարհում պետություններ փլցնելու մասնագետ է Ռուսաստանը։ Պետք է նկատենք, որ այդ գրոհը շատ մեծ է։ Բայց ամեն դեպքում սա մեր կյանքն է, մենք պետք է հասկանանք, որ մենք այս ընթացքը պետք է անցնենք եւ այս զրոստերը մեր կողքից գալու են։ Այլ պատկեր ենք ունենալու խորհրդարան, այլ որակի խորհրդարան ենք ունենալու դատելով, որ քիչ մոտենում ենք ստեյցիան քարոզարշավի ավարտին, հաշված օրեր են մնացել, պարոն Սուքեսյան, չնայած ամենը ավելի է թեժանում, այնուամենայնիվ կարճ ժամանակում հնարավոր է այնպիսի փոփոխություն լինի, որ շատ լուրջ ազդեցություն կունենա նաև ընտրությունների արդյունքների վրա։ Դա դժվար հարց է, կարծում չէ։ Իհարկե ես շատ կուզենամ, որ մեր հասարակությունը ձևավորի այլ խորհրդարան եւ չբերի խորհրդարան իր կյանքը կողոպտած իրեն ճորտության տանելու ցանկություն ունեցող հատվածին
Լավ կլիներ, որ ժողովրդական աշխարհայացքով ուժերից որևէ մեկն էլ թեկուզ փոքրիկ ներկայության, բայց մտնել խորհրդարան։ Բայց քանի որ տեսնում ենք դիսկուրսը սրվում է, օբյեկտիվ, մի քիչ սուբյեկտիվ կարող է իշխանությունը ինքն էլ է ուզում սրի, որտեվ նրանք այդ առիթը տալիս են, նա էլ այդ առիթը բաց չի թողնում, էլի։ Ենթադրում եմ ամենայն հավանականությամբ կունենանք խորհրդարան, որտեղ իշխանությունը կլինի մեծամասնություն, թվերը չգիտեմ, բայց որ մեծամասնության հավանականությունը մեծ է, հաստատ է, եւ նաեւ էլի հասարակության կառուցվածքը պետք է նկատի ունենանք։ Մի հատված կա, որը այս ռուսական սեգմենտին բերելու է խորհրդարան։ Ընդ որում ռուսական սեգմենտ չէ, ռուսական չի հատուկ։ Դա ճորտության գիտակցումով սեգմենտն է։ Եվ նույնիսկ գիտեք, ես կարծում եմ, որ ընդհանրապես իհարկե լավ կլիներ այն գլխից արգելեի բրծնել սրանցից, բայց էլի վատ չի։ Ինչու, որովհետև այս ընտրություններում ենթակայական հոսանքը, որ մեզ ժողովրդի մեջ եղել է, ռուսական ճորտության տանող հոսանքը ընտրությունով պիտի պարտվի։ Եվ ես ենթադրում եմ աշխարհը հավանաբար հակված է դրան։ Նրանք մեր ժողովրդին մոդելավորում են։ Մենք ժողովրդով պետք է ճորտության հոսանքը մեր մեջից վերջնականապես ռադանենք, բրծնենք։ Բայց որ ամեն դեպքում դեռևս սրանք կան, փող ունեն, իրենց սիրահարներ ունեն, պարզ է որ ենթադրում եմ իրենք իրենց ներկայությունը խորհրդանում, թեկուզ փոքր, բայց կապահովեն։ Իսկ այդ ընտրական զարգացումներից շատ են խոսում, պարոն Սուքիասյան, վստահ եմ դուք եք լսել, որ հիմա հնարավոր է ամեն ինչ հանդարտ թվա, բայց այդ ընտրական զարգացումներն անխուսափելի են օրինակ լինելու։ Նայեք, հետ ընտրական զարգացումներ լինելու համար մի հատ հիմք է պետք, դա եթե ընտրությունները կեղծվում են։ Եթե ընտրությունները կեղծվում են, կարող է նրանք չէ, այդ ռուսական սեգմենտը չէ, նորմալ ժողովրդական աշխարհայացքով ուժերն էլ գնան դրան։ Հետ ընտրական process, եթե ընտրություն կեղծվի, բայց ընտրություն կեղծվելու համար մենք լեգիտիմ հիմք չունենք այդպես մտածելու։ Մեր վերջի երկու ընտրությունների պրակտիկան մեզ ցույց է տալիս, որ Հայաստանում ընտրությունները անցկացել են իրավական պետության շրջանակներում։ Այսինքն եթե ընտրություն չի կեղծվելու, հիմքը ո՞րն է իրենց գնալու հետ ընտրական process-ների։ Իրենք պիտի գնան ապօրինությունների։ Իսկ այդ ապօրինությունների պարագայում մեր ոստիկանության եւ իրավապահ մարմինների վերջի մի ամսվա աշխատանքը, միգուցե 2 ամսվա աշխատանքը ցույց է տալիս, որ դրանց դեմը առնելու պոտենցիալ պետությունը ունի։ Ունի, բայց դա զսպաշապիկ է լինում հերթական ձայնագրությունը լսելու համար։ Գիտեք, ամենօրյա ռեժիմով նոր ձայնագրություն։ Այո, դա որովհետեւ դրանք նորմալ մարդիկ չեն, այդ ընտրությունների մասնակցող այդ սեգմենտը։ Դրանք մեր ժողովրդի հետ կապ չունեն, դրանք դեմոկրատիա, դրանք այլասերված գիտակցությամբ, նայեք, մեր մինչ հեղափոխական անցյալը, այսօր էլ հիմա դրանց հետ փոխկապակցվածները, դա այլասերված սեգմենտ է, դրանց որի պատմությունը տակից նայում ես, գարշահոտությունը գալիս է, որին նայում ես մի այլանդակության մեջ թաթախված է, մեկը ֆինանսական այլանդակություն է, մեկը քաղաքական, մեկը կոռուպցիայի, ամեն ինչի մեջ, որտեղ ինչու, եթե այդ գործակալական ցանցն է եղել, ռուսական ենթակայական սեգմենտը, Ռուսաստանը մեր հասարակության միջից ջոկել է ամենաայլասերվածին։ Դրանց է ջոկել, նորմալ մարդ չէր գնա գործակալ դառնալ։ Ում են բերել գործակալ սարք, այլասերվածին, ուղեղի հետ թշնամանք ունեցող հատվածին, սեփական ժողովուրդ ատողին։ Նայեք, ասես մենք հարցեր կա, որ մտածում ենք, արա դե աշխատենք սրանց գիտակցությունը բարձրանը։ Չէ, այս սեգմենտը սա գիտակցություն, ժողովուրդ, պետություն, ոչ մի բանի հետ կապ չունեցող հատված է։ Այլասերված հատվածին է ընտրել, մի հատ էլ միջև ականջների ծայրը այլասերել է, փչացրել է։ Դրա համար սրանցից այդպես բան պետք է սպասեք։ Դուք սրանցից չեք կարող սպասեք, ասենք, Արիստոտելի բարոյականություն։ Չեք կարող, էլի։ Չեք կարող դուք սրանցից։ Դուք սրանցից չեք կարող սպասել պետության իդեալ, ազատության գաղափար, չեք կարող։ Այս մարդկանցից գալու է մեր ճորտություն, կաշառք, խաբել, գցել եւ կաշառել սեփական ժողովրդին։ Եվ ես էլի եմ ասում։ Իրենք խնդիր չունեն այդ ձերբակալվածների հետ, իրենք ուրախ են, ինչքան շատ մարդ ձերբակալվի, այնքան իրենց օգուտն է, որտեվ իրենք այդ մարդկանց մարդ չեն հաշվում, նախ որտեվ իրենք մարդ չեն, եթե մարդ լինեին, դիմացին մարդ կհաշվի, իրենք մարդ չեն,
Իրենք մարդուց, ասենք, միայն ֆիզիկական արտաքինն է, որ մարդու հետ կապ ունի։ Մնացած ոչ մի բան արջիճ է մեջ լցրած։ Դրա համար այդպես պետք է անեն, ինչքան հնարավոր շատ մարդ, բողոքի իրենց օջախ է պետք, բողոքի օբյեկտ է պետք։ Դրա համար վաղը մեսօր կարող է հազարների մասին էլ լսեք։ Իհարկե ես հուսում եմ, որ մեր ժողովուրդը այդ զանգվածային կաշառքին չի գնալու, բայց կլսեք այդպիսի բան, որտեղ ուրիշ բան չեն կարող։ Գիտեն, հաշվել են, Ռուսաստանի ԿԳԲ-ն սոցիոլոգիա ունի, սոցիոլոգիայով տվել է թվերը, որ ընտրություններով պարտվում է կարա։ Ուրիշ բան պետք է մտածեք, չէ՞, որովհետև մարդիկ փորացավ ունեն, նպատակ ունեն։ Հոսենաց նպատակը ընդդիմություն դառնալը չի։ Իհարկե վերջի վարիանտ այդ է։ Բայց նպատակը հոնդիմություն դառնալը չի, իշխանություն վերցնելն է, իշխանությունը գողանալն է, դրա համար հա, այտենց կաշառք, մաշառք, դի մտածեն հետընտրական process-ի համար ինչ-որ մատերիալ է պետք, մարդիկ են պետք, դրանց հարազատների բողոքն է պետք, ինչ-որ բան է պետք։ Բայց ուզում եմ ասել, որ իրանք հետընտրական process-ների ոչ մի շանս չունեն, կարող է գնան Կարող է հիմիկվանից բորբոքեն, այս մեկին ձեր փակալեց, այն մեկին ղրգեն գնա, ասա իշխանության ներվերը կեր, տափակ բաներ դուրս տու։ Սրանց հա բողոքը կարող է հավաքեն, կուլմինացիայի գնան, ինչ-որ բաներ փորձեն անել, բայց իրենք իմանան, որ դա անօրինական բողոք է լինելու։ Իսկ անօրինական բողոքի դեպքում պետությունը ունի բոլոր իրավապահ մարմինների գործիքները, օրենսդրությունը, ոսի դրանց դեմը առնի։ Հետևենք իրադարձություններին, շնորհակալ եմ զրույցի համար։ Առաջինի տաղավարում զրուցում էի Հայկ Սուքասյանի հետ, այս ժամի համար այսքանն էինք նախատեսել, հետևեք մեր թողարկումներին, կհանդիպենք։